Իսկ հիմա անցնենք հաջորդ կանխատեսմանը, սա այն մարդկանց համար, ովքեր միգուցե պարտնյոր ունեն, բայց տեսնում եք փոխվել է, հա, կուզենայիք իմանայիք պատճառը ինչն է, որ այդպես գլխիվայր փոխվել է ձեր հանդեպ։ Կընտրենք երեք պոզիցիա։ 1, 2, մեր յուպին կերել ա մեր կարտ, և 3։ Ընտրում եք առաջի, երկրորդ կամ երրորդ պոզիցիան և ես կանխատեսում եմ։ Տեսնենք։ Միանգամից վատ մտքերը հանում եք, պատկերացնում ձեր պարտնյորին և հարցը ուղղում, ովքեր ուղղելու են առաջի պոզիցիան, երկրորդ և երրորդ։ Հարցն ուղղում եք, ինչն է պատճառը, որ նա փոխվել է ձեր հանդեպ, հա, գլխիվայր իր վերաբերմունքը։ Ովքեր ընտրել են առաջի պոզիցիան, ես անցնում եմ կանխատեսման, այսպես։ Պատճառը այլ երիտասարդ կնոջ մասին է խոսքը, ձեզանից ավելի, հա, երիտասարդ, տեսնում եք, դա է, ով ոգևորել է նրան, ում հանդեպ նա նոր զգացմունքներ ունի։ Ովքեր ընտրել են երկրորդ պոզիցիան, տեսնենք։ Տեսնում եք, պատճառն ինչ է, ինքը մենակ իրան էլ ա լավ զգում և ինքը հնարավոր ա ստացել ա իրանից այն, ինչ պետք ա արդեն, հա, լավ ա զգում, ուզում ա մենակ մնա, ինքը մենակ էլ ա լավ զգում։ Էգոյի մասին ա այստեղ խոսքը, հա, տեսնում եք, ինչ լավ ա զգում ինքը իրան։ Եվ երրորդը, ինչն է պատճառը, որ նա գլխիվայր փոխվել է ձեր հանդեպ։ Կարա չգնահատի ձեզ, հա, ինքը իրան ավելի շատ սիրում։ Պատճառը բավականին հետաքրքիր պատճառ է, որ նա գլխիվայր փոխել է ձեր հանդեպ իր վերաբերմունքը, նրա հետ շատ դժվար է ձեր հետ։ Նրա համար նա որոշել է, տեսնում եք, այդպես փոխվել է ձեր հանդեպ, համարելով, որ շատ դժվար է ձեր հետ, միգուցե ծանր բնավորություն ունեք, հոգնեցնում եք արդեն անձին, և անձը պատասխանատվություն այստեղ չի էլ կրում։